Прежде всего, я хочу посочувствовать нашим согражданам в Эль-Кариетьене, которые подвергаются гонениям. Как сказано в Священном Писании, если болит один орган, то болит и все тело. Так и мы сейчас испытываем боль вместе с ними. Не буду делать долгого вступления, ибо, как вы уже догадались, сегодня у нас в гостях глава Армянской апостольской церкви в Сирии, епископ Армаш Налбандян, которого мы посетили накануне в Дамаске. Добрый день, ваше святейшество. Хотелось бы узнать такой вопрос. В России, во всяком случае, среди армян бытует мнение, что из-за войны в Сирии одна из древнейших диаспор Ближнего Востока, армянская община, на грани исчезновения. Как вы это прокомментируете? Действительно ли сейчас нависла угроза над армянской общиной Сирии, во всяком случае? Нах парегак, хедевяла сэмбор сурьян елхалелу манават мези хамар егадзе нор ергир, гянки ергир. Айни мастово церасфантенен ерг, ерб хагер кахтаган еган и вастатрецам сурьян ерг. Ուրեմն այստեղ նոր կյանքի սկսան եւ դարձավ նոր կյանքի երկիր եւ այդ պատճառով յուրահատուկ տեղ է նշանակություն ունի Սուրյո հայ քաղաքը եւ համայնքը համայն սփյուռքի մեր պատմության եւ իրականության մեջ այն իմաստով որ նաեւ գանվանենք մայր քաղաք որտեղ այստեղին սկսվարա սփյուռքի ուրեմն ցեմավորումը ցեղասպանությունն է Ասոր գողքի կսեմ հետևյալ, ներկա վիճակը այնպիսի բարականեր ստեղծեց, ուր գվտանքվին մարդկային բոլոր արժեքները, Սուրյո ամբողջ համագեցության, տոլերանսի այս համագեցությունը վտանքված է, եւ անոր մեջ անշուշտ Թուրքիո թերագադարությունը իր մեծ դեղ ունի, մտահոգություն դալով դեղի ժողովրդին եւ մանավանդ հայ ժողովրդին. Ուրեմն այս բոլոր վտանգի մեջ վտանգված է ամբողջ Սուրյան, անոն հետ մեկտեղ նաև Սուրյա հայրությունը։ Այս օրեն սկսյալ դժվար է, սա թե պիտի վերանա Սուրյա հայրությունը, ես այդքան հորեդես չեմ, ես լավատես եմ, որ հայրությունը պիտի մնա Սուրյան մեջ, բայց ինչքան երկարի այս ճգնաժամը, այս պատերազմը, կդժվարանամ ասելու թե ինչ թիվով եւ ինչ քանակով եւ ինչ որակով հայրություն պիտի մնա։ Արդյոք մենք պիտի գրնանք հավաքային այդ նույն ուժով և զորությամբ բահել մեր ազգային սրբությունները, արժեքները, հարստությունը և դեր եղավ անոնց և կամ ոչ։ Բայց ես հուսով եմ, որ նոր ժամանակներում, նոր մարդահրավերներում, նոր լուծումներ պիտի տանք, այնպես ինչպես որ ունեցանք 100 տարի առաջ ցեղասպանության հետ, գերդեցինք մեր կյանքը և գրքին պիտի գերդենք, բայց մտահոգ ենք, Եվ մեր մտահոգության մեջ կդարբերենք, չենք վախնար, բայց մտահոգենք։ Полтора года назад все армяне мира буквально следили о судьбе Кисаба. Какова сейчас там ситуация? Вернулись ли армяне Кисаба на свою родную землю? Или если нет, где они сейчас находятся? Кисаби в Рахарцагуме ехал 2014 года. Եվ երեք ամիս ուրեմն ենթարկվեցավ Զինյալներու ուրեմն կանտումին եւ Սրբաբղձումին եւ ուրեմն ընդհանրապես այդ համակարգին փչացումին շփախտ էր։ Անցանք ես ներկա եղա Քեսաբի ազատագրումեն ետք, անցյալ տարի, այսինքն 2014-ի հունիսին, Եվ այնտեղ տեսա ժողովրդի ոգևորությունը եւ վերադառնալու իրենց հույսը, իրենց չիկը, չանքը։ Վերջին անգամ քեսաբ եղա մեկ շաբաթ առաջ, 10 օր առաջ, եւ այնտեղ գրգին տեսա ժողովուրդը, որ գրգին կփորձեր կյանքը կերտել, առօրյան կերտել։ Մեկ բան կուզեմ այստեղ շեշտել, որ Քեսաբը միայն սուրյական քյուրմը չէ, այլ ինքն հայկական քյուրմն է։ Եվ ինքն գիրիկյան մեր հայրենիքին մնացած մինչև այսօր իր հայկականությամբ, իր հայկական շունչով և ոգիով
ուրեմն շրջան մնե եւ գվայլեւ բոլոր սուրիա հայության եւ ամբողջ հայաստ աշխարհի հայության ուրեմն հարկանքը այն մասով որ բահազ է իր ինքնությունը երկրորդ դեղի ժողովուրդը ինքնին քաղաքական նոր ժողովուրդն չէ այլ բնիկ ժողովուրդն է եւ հողադեր ժողովուրդը որոնք ունին հող եւ գաղտված են հողին ուրեմն ինչ արելա պիտի վերադառնա եւ այնտեղի իրենց ներգայությունը այնքան արմատացած է որ սուրյո ամենահին հայկական եկեղեցին այնտեղ գոյություն ունի կառուցված 980 թվականին սուրբ Ստեփանոս Մատուրը այդուհանդերձ վիճակը այնպես է որ մարդկանց կմտահոգեն իրենց ապագային նկատմամբ իրենց կյանքը կերտելու մտահոգության մեջ են անաբարողության և վտանգի ապրում։ Մտահոգության մեջ են, թե ինչպես պիտի կարողանան իրենց առօրյա կյանքը, արևտուրը, որվա հացը վաստակի։ Մտահոգության մեջ են, թե ինչ ապագա պիտի ունենա ընդհանրապես այս ճգնաժամը, որպես իրենք էլ կարողանան։ Բայց անցյալ տարվա, ուրեմն մեր դվյալներով մոտավորապես 70% վերադարձած էր, այն իմաստով, որ կուզեին դերը թողնել իրենց հողին, իրենց ցանկին, իրենց փերքին, որոշան որ որեր այնպես ուքան, թե իսկապես կգտնին եւ այդ հողամշակության իրենց, ուրեմն ինքնությունը գրգին, ուրեմն իր բնական հողի մեջ կմտնա եւ գրնան գրգին արմատավորվի քեսավի մեջ։ Այն ասեմ, որ արդեն մեկ շաբաթ առաջ Տոբրոսները բացված են, ուսումնական տարին սկսած է, եւ մարդիկ իրենց երեխաներով գրգին սկսած են գտնել իրենց հայրենիքին, դանը, հողին եւ քեսավին։ Скажите, какова сейчас судьба армянских храмов, церкви в Алеппо, в других захваченных исламистами городах Сирии? Сурьё меч мэнк унинг модавора без ересун ергу егерацин. Тарпер шырчан лёг меч. Химнаган уремен харени меч. Ерке сапнес родо եգերացնական է որպեսզեմ 32 նկատում հայ արաքելական ասոց կողինն նաև հայ կաթողիկ է եւ ավետարանական եկեղեցիներ եւ դերը դեր կտարբերի օրինակի համար դերձորի մեջ պայթեցուցին եկեղեցին մարկադայի մեջ սրբավարձեցին ռասունայինի մեջ որ շատ նշանավոր դարձավ կոմանի անունով այնտեղ ուրեմն գա թեր կանքին եկեղեցին Ալեպի մեջ ունենք եկեղեցի այրած, ունենք եկեղեցի, որը գտնվի շատ վտանգավոր սահմանակցի, որը փակ է։ Քեսավի մեջ սրբավարձեցին եւ այրեցին եկեղեցիներ։ Հոմսի մեջ եկեղեցին, ուրեմն փակոծված է եւ սրբավարձված է Գագարոդի նորոգության։ Եվ այսպես շարունակ, ուրեմն ունենք նաեւ Վայրակության ընդարկված եկեղեցիներ, որ մենք կսենք խոնարված եկեղեցիներով սրբավարձված եւ գուսանք որ այն շրջաններում որ գարեգի պիտի հնդա շուտով վեջ գտնել աս մարդական խորզորդները գրկին պիտի վերանորոգենք ասոր կողքին նաեւ ուրեմն հալեբեն թեպի արեմունտ թեպի ծովա եւ հոմսը թեպի ծովա կացող այս մասին մեջ ունիք նաեւ եկեղեցիներ ինչպես Արամոյի մեջ ինչպես Յակոբիի մեջ որոնք նաև ենթարկված են սրբավարձության։ Բայց բարեպաղ դապար պետք է ասեմ, որ քանդված եկեղեցի չունենք, սրբավարձված են և մասամբ ուրեմն վնասված կամ գործանած, բայց այդպես փուլ եկած և խոնարված եկեղեցիներ չունենք։ Я знаю, что Армения открыла свои двери для беженцев, армян из Сирии. А вот хотелось бы знать, сколько человек воспользовалось этим и из Сирии переехало на постоянное место жительства в Армению? Ուրեմ մեզի համար դժվար է այսպեսի վիճակագրական մանցնել, թե քանի հոգի նախ լքեցին կամ թողեցին Սուրյան և կացին ուրիշ երկրներ։ Բայց Հայաստանի բարակային որոշ հստակություն ունի նկատի առնելով Հայաստանի Սուրքի նախարարության, այսինքն Ղարաբաղության հայտարարությունը, որ ուրեմն գխաղաշուչ 14-15,000 սուրի հայերով ուրեմն Հայաստան քաղտերում, Կեմոն Աբաստան ընդրերում, Կեմոն Աստավերում մասին։
Ուրեմն պիտի գտնա մսել, որ մոտավորապես 15,000 սուրի հայեր հաստատված են Հայաստանի մեջ, անտեղ վայելով Հայաստանի հանրապետության, ուրեմն օրինական, երևական, մարդկային և բարոյական բոլոր աջակցությունները, որոնք կարելի է նույնիսկ բժշկական. И еще такой вопрос. Я знаю, что буквально 2 дня назад в армянском районе, здесь Дамаска, были перестрелки. Бывало такое, чтобы на территорию храма выходили террористы и что-то требовали, может, они против какого-то христианского присутствия на этой земле. Бывало такое, чтобы вам приходилось с ними говорить на эту тему? Եվ խաղաղ շրջանները միշտ կենթարկվեին ապագործության։ Երկու օր առաջ այդպես էր, մենք շաբաթ առաջ եւ ավելին այդպես էր, եւ դեռ վերջերս երկու շաբաթ առաջ ունեցան նույնիսկ հայ նահատակ Դամասկոսի մեջ։ Այս մարդիկ ըստ իս ովևէ մեկ քաղաքական տեսիք չունի, քաղաքական տեսիք չունի, քաղաքական քաղաքապարախոսություն չունի, հեղափոխական միտք չունի, այլ ինձի համար ավազակներ են և մարդագեր մարդասպաններ են։ Այսինքն, այն հարցումի, թե իրենք ուզեն այստեղ մնալ, թե չէ, ըստ իս, իրենք թեմ են ամեն տեսակ երևույթին։ Նույնիսկ թեմ են անոնց նկատմամբ, ովքեր իրենց խմբին կամ խմբագին ողմագին չեն պատկանել։ Եվ մենք կլսենք միշտ, ոչ թե որ իրենց վայրակությունը ուղված է հայության, քրիստոնեության դեմ, այլ նաև իրենց հավատակից իսլամին թեմ, մուսուլման իրենց հավատակիցներուն թեմ։ Եվ այն իմաստով, որ իրենք կսկսին ռմբագոծել, քամթել, այրել եկեղեցիներ, մզկիթներ, թպրոցներ, դուներ, ամեն տեսակի ուրեմն գալվածներ, նշանակե մարդկային ոչ մի քնրոշումի, որակումի դակ չեն գնալ։ Մենք այսպիսի մարդոց հետ չենք կրնարկում։ Մանավանդ որ իրենք այնքան դարդրնված են, այնքան անջատված են, անջատ խմբեր են, ավազակային խմբակներ են, որ ընդհանուր ղեկավարությունը չի ողողի հետ կարողանանք մենք գաբի մեջ մտնել, որպեսի ինչ-որ բանակցություններով սկսինք։ Նայած ինչ պարակայի և ինչ խնդիրի և այդ խնդիրը որ դրեն պատահի, այն ժամանակ մենք կմտնենք իրենց հարաբերություններով մեջ։ Մեզի համար այդ դժվար է, երբ մենք այս խմբակին հետ, որը պատասխանատու է, ասենք թե հին քաղաքի մասին, իրենց հետ եթե գաբի մեջ մտնանք, Աստված ոչ արասի, եթե ուրիշ տեղ թե ընկատարվի, ուրեմն այն ժամանակ այդ տեղի խմբակի ուրեմն ռեգավարի հետ պետք է հանդիպի։ Բայց օրինակ մտամ ցեզի, գիտեք որ 2 օրը ի վեր լուրեր կդարածված են, թե հալեպեն ուրեմն թևի Հոմս ճանկում վրա արևակված են 2 հայեր, ուրեմն մենք հիմա գաբի մեջ կմտնանք այդ խմբակին հետ կտներով, թե ովքեր են անտեղի ուրեմն ավազակախմբերում ղեկավարությունը, որպես իրենց հետ խոսենք, բայց այդպիսի իրենց հետ մենք ովևէ մեկ հանդիպում չեն գործած։ Այն ասեմ, որ այդպիսի հանդիպման ախորժակը չունի, որովհետև իրենք այդ պատրաստականությունը չունի, որովհետև իրենք այդ մտադրությունը չունի, որովհետև իրենց ուրեմն թիրքը արի թե չի դարում ենձի, որպես մենք իրենց հետ նստինք ուրեմն բանակցության, այդ իրենք ուկան պայմաններով ըստումողական ընդունելու իսլամությունը, և կամ հատուկ պարականերով ենթարկվելու իրենց, կամ եթե քիչ մը պարեխեղջ են մեզի ազատ թողնելու, որպես մենք թողնենք ամեն ինչ հեռանանք, և կամ ոչ, ուղղակի ուրեմն իրենք պատրաստ են մեզ սպանելու, գլխադելու, որովհետև իրենց պիտի չենթարկվենք, կամ մենք որովհետև ուրիշ տեսակի միտքի, ուրիշ տեսակ քաղաքարի, ուրիշ տեսակ կրոնքի հավատքի պատկանելու։ Недавно в интервью российского телеканала президент Сирии Башар Асад сказал, что армяне, как и другие народы Сирии, которые проживают в этой стране, являются полноценными сирийцами, коренными жителями этой страны. И много среди неарабов воюют в правительственных войсках против террористов. И хотелось бы знать, какова статистика именно армян, воюющих за правительственные войска против ИГИЛ?
Кантич, Мартоспан, Каракагамтюна, Явгам Джогатнеру, Маснакцит, Иренс, Вопеси, Масказме, Иренс, Мартоспан, Конзолотюнеру. Айме сор гирнам стагори носе, вор исламарган бедутян, гормен, гам анумов, гам Иренс, Хамагир, хай чуним сойоме, чевстан убедит че Алла, вороведев асон искабес карапарапусуне турс, Мартоспан, Апегичнеру. Спасибо большое. Спасибо. Это был глава армянской апостольской церкви в Сирии Армаш Налбандян. О сирийской проблематике мы еще поговорим в ближайшем выпуске. Всего доброго.